որակի հարցում կոմպրոմիս չի կարա լինի, վերջ։ 1 կիլոմետրա, 2 կիլոմետրա տասա տեքսանա, որակի ստանդարտին չի համապատասխանում, այո, պետքա քանդվի, նորից սարքվի։ Այդտեղ չկա երկրորդ կարծիք։ Ընդ որում սա չի վերաբերվում միայն ճանապարհներին։ Մենք այսօր, հա, ցավոք մենք խոշոր բաներ ենք ունեցել։ Հիմա նույն չենք բարձրաձայնում, բայց նույն Գյումրիում Արտուր Ալեքսանյանի անվան մարզահամալիրի շինարարությունը, որ ձգձգվում է, ի՞նչն է եղել պատճառը։ Այնտեղ ամբողջական շինարարական կտորներ ուղղակի մենք քանդել ենք տվել, ասել ենք նորից պետք է սարքեք։ Իհարկե շինարարը փոխվել է, չէ՞, այնտեղի։ Եւ այսպիսի դեպքեր բազմաթիվ են, որ թվում է թե կառուցված է շենքը, բայց մասնագետները գնում են արձանագրում են որակի պրոբլեմը ու թույլ չեն տալիս շտկումներ անել, տենց ինչ որ մակիյաժով հարցը լուծել։ Քանդել, նորից սարքել, այն ստանդարտով, ինչ ստանդարտը մեր պայմանագրի մեջ գրած է։